հարակից զեկուցումով ես հանդես գամ, հարգելի գործընկերներ, ես հարցադրումների բովանդակության մեջ իմ ելույթի որոշ հիմնական դրույթները նշեցի եւ կարող եմ ասել, որ շարունակական պրոցեսի մեջ սա այն քայլերից մեկն է, որը հարստացնում է մեր ապագա քայլերի հասնելու հնարավորությունը եւ սոցիալական փաթեթը կապված կրթության, ատեստավորման եւ բանակի ինտելեկտուալ կարողությունները ավելացնելու եւ պահելու բանակի մեջ, սա կարևոր նախաձեռնություններից մեկն է, պարոն նախարար։ Ես կարծում եմ, որ մեր օրենսդիր գործունեությունը, որպես անում ենք այս վերջին 2 տարվա ընթացքում, բերել է այնպիսի արդեն հարցերի լուծման, որ ինքը գրավչության հետ կապված խնդիրները դարձնում ավելի տեսանելի։ Ուստի, հարգելի գործընկերներ, առաջարկում եմ, որ մենք մեր շարունակական պրոցեսը դարձնենք անշրջելի եւ կայացած եւ գնանք առաջ։ Ուստի կոչ եմ անելու կողմ քվեարկենք կառավարության ներկայացրած այս փոփոխությունները։